Հայկտորյանը գրում է. Եթե Հայաստանում խորհրդարանական կառավարումը չփոխվի կիսանախագահականի, ապա վստահեցնում եմ, որ մեր պայմաններում Հայաստանը մոտ ապագայում կբախվի ներքաղաքական կոլապսի։ Պարզապես քաոսից խուսափել չենք կարողանալու, եթե նույնիսկ Նիկոլ Փաշինյանը ստանա խաղության միջազգային Օսկար։ Միևնույն է, ես վատ կանխատեսում ունեմ։ Հիմա պատկերացրեք, որ խորհրդանական կառավարումը չի փոխվում, և 2026 թվականին թեկուզ ԿՊ-ն նորից առաջադրում է Նիկոլ Փաշինյանի տեկնացությունը, և ԿՊ-ն չի ստանում ընտրողների ձայների 50%-ը, և ժողովրդի ինչ-որ մի մեծ զանգված, մինչ 2026 թվականը նորից սնվում է 5-րդ Չարասյան կայքերից, պրոպագանդայից, և 2020 թվականի նման իրենց ձայները տալիս է 5-րդ Չարասյանը, ապա ինչ է տեղի ունենում, հետևությունները թողնում եմ ձեզ։ Դե 2020 թվականին, որ մարդկանց հիշողությունները թարմ էին, ՀԿ-ի և Ռոբերտ Սայդովիչի սխրանքների և պետականության փլուզման ծրագրերի և բռնապետական կառավարման տարիների հետ, ապա էլի գտնվեցին բազմաթիվ մարդիկ, որ ընտրեցին նրանց, խորհրդարանից դուրս թողնելով ավելի հայամետ ընդդիմադիր ուժերի։ Ուստի փաստը նա է, որ յուրաքանչյուր տարի անչափահասները դառնալով չափազ և ունենալով ընտրելու իրավունք, 5-րդ Չարասյանը նրանց ուղեղները լվանալով, պրոպագանդայի զոհը դարձնելով հավաստացնում է, որ ԿՊ-ն դավաճան է, որ նրանք երկիրը կործանում են, ու այդպես մի մեծ զանգված հավաքելով, 2026 թվականին կարող է, ու շատ հավանական է, որ ԿՊ-ն չստանա 50%+ ձայն, այդ պարագայում արժեն չի ձևավորվի, կամ էլ ձևավորվելուց չի ստանա ժողովրդի միաձայն մեծամասնության թեկնածուն, դրանից հետո ներքաղաքական բախումներն անխուսափելի կլինեն, այժմ թե մեզանից շատերը, թե ԿՊ-ն, ու թե հենց վարչապետ Փաշինյանը պետք է ավելի հատած գտնվենք, և խուսափենք ապագայի այդ կոլապսից, ու այսանի կառավարումը փոխենք կիսանախագահական կառավարման, Փայլակորոսյանը գրում է. Հիշողության թարմացում, հարց իրավապահ մարմիններին, հատկապես դատախազին, հասարակությանը շատ է հուզում, ինչու այսքան ժամանակից ճաղեր հետևում չեն, ամբաստանյալներ ֆլեշի բարձեղը ու Սերժը, հերիք չէ նրանք գտնվում են ազատության մեջ, դեռ մի բան էլ իրենց բիզնեսները ժամ առ ժամ, օր-օրից աղքում ու հզորանում են, մեր երկիրն ու ժողովրդին թունավորելով հատկապես վատ որակի նավթամթերքի ներկրելով, որի որակի չափանիշները հակասում է թե մեր երկրի օրենսդրությանը, թե եվրոպական նորմերին, նրանք օգտվելով առիթից, որ Հայաստանը չունի միջազգային չափանիշներին համապատասխան սերտիֆիկացման լաբորատորիա, երկիրը ներկրում 40-ից 100 անգամ բարձր ծծմբական թթու պարունակող վառելիք, որը շատ թունավոր է ազդում է մարդու մաշկի, դորձաթաղանթի մեմբրանների, շնչուղիների վրա, պատճառելով քիմիական այրվածքներ։ Շնչառության ժամանակ օրգանիզմում առաջացում է նաև թթվածնային քաղց, հազ, բրոնխիտ և այլն։ Ծծմբական թթվի առավելագույն թույլատրելի կոնցենտրացիան օդում 0.1 միլիգրամ մետր խորանարդ է, մթնոլորտային օդում 0.3, մահացու դոզան կազմում է 0.18 միլիգրամ լիտր, որը վտանգավոր է շրջակա միջավայրի համար և կարող է անգեցնել թթվածնային անձրևների տեղալուն։ Ավելին, ֆլեշ ընկերությունը, որը ստեղծվել է 1996 թվականին, ՀԱՑ-ի ֆինանսական հաշիվների միջոցով, այն ժամանակ ոչ բարով մերժված ծրագրի թողտվությամբ, այսօր քողարկված կերպով ստեղծել է մի քանի դուստր բլեֆ ընկերություններ, նավթամթերքների շուկայում իր մենաշնորը պահպանելու համար։ Խոսենք փաստերով, 2001 թվականին, ԲՆ-ի մատակարարը ծանորակ և թունավոր վառելիքի պատճառով, բանակի մի շարք տանկերի շարժիչներ խոտանվում են, բանակին պատճառելով մի քանի միլիոն դոլարների վնաս, իսկ այդ նույն թունավոր վառելիքը բաժանվում է Հայաստանի դպրոցների ջերմության համար, որի պատճառով մի շարք դպրոցներում աշակերտների շրջանում թունավորումներ տեղի ունեցան, սակայն ոչ մեկը չպատժվեց։ Տեղեկացնեմ, որ Սերժի թալանի 60%-ը նավթամթերքների շուկայից էր գոյանում, իսկ նրանց քրեական գործով ցուցմունք տվող նախկին նախարար Սերգո Կարապետյանը կովիդից մահացավ։ Հանկարծամահ է եղել նաև Սերժի ֆինանսիստներից Բաղդասարով Միշան։ Հարց. Ինչու պետք է մինչ օրս երկրում տեղի ունեցող բոլոր դավադրություններից ուղղակի կամ անուղղակի կերպով տեղակ Սերժին մեր երկրի բյուջեի հաշվին պետական ծառայություններ մատուցվեն։ Առողջ եղեք։